առավորում են քեզ Տեր, men գոռում են քո Սուրբ անունը այսօր։ Կոնարվում են քեզ Հիսուս, շնորհակալություն Տեր, որ այսօր դու մեզ հետ ես, որ այսօր մենք քեզ հետ ենք, որ այսօր մենք արտնացել ենք, որ այսօր եկել ենք այս վայրը Տեր քեզ հանդիպելու քո Սուրբ օրը։ Հավիտենական կանոնը, որ դու խոսեցիր քո Ժողովրդին, որ քո Ժողովուրդը, շափաթ առ շափաթ, ամիս առ ամիս Պետք է գա քո առաջ երկրպագելու։ Փարքերիտեր եւ մենք եկել ենք այսօր քո առաջ երկրպագելու։ Քեզ երկրպագելու, քեզ եր փառավորելու, քեզ լսելու Տեր Իմ Աստված։ Ես խնդրում եմ Փարքերի Աստված, որ օծես քո ժողովուրդը, սովորեցնես, առաջնորդես, զորացնես, բժշկես, բարձրացնես, նրան ձերքերը եւ կարողությունները մեծացնես Տեր ջան հնարավորությունները։ Մենք հավատում ենք քեզ, որ դու քո խոսքի մեջ ինչ որ ասում ես, այն էլ անում ես։ Եվ տարիները, եւ կյանքը, եւ դարերը ամեն բան ցույց են տալի, որ դա այդպես է։ Եվ դու ասացիր՝ երկինքն ու երկիր կանցնի, բայց իմ խոսքից 1 կետ անգամ չի անցնի։ Մինչեւ որ չկատարվի։ Եվ մենք փառաբանում ենք Քեզ Տեր, որ դու քո խոսքի ի հետում կանգնած ես, Օրդնյալ Հիսուս որպես մեր քահանայապետ մենք խնդրում ենք այսօր որպեսի ողորմես քո ժողովուրդ այսօր եւ քո Սուրբ Արյոնով Սրբես ամեն մեկիս ամեն մեղքերից, անօրենություններից եւ ամեն չարիքից։ Փառք ի Հիսուս։ Խնդրում ենք այսօր Սուրբ Սիրտ եւ uğի հոգին օրոքես քո ժողովրդի մեջ, որ նրանք ամեն մեկը ស្տերջան քեզ հավատանք, ամեն վարքян, քեզ սիրենք ու ծառայեն քեզ գողությամ։ Եվ մենք քո քենթանի ձայնը լսենք եւ քեզ հնազանդվենք, որովհետեւ դու խոսող Աստված ես եւ մենք փառավորում ենք քո Սուրբաննա, խոսիր քո ᱡօվուրդա Տեր, Հիսուսի զորավոր անունով։ Ole breda shekedrigre folore, ara kripiri gre folore, ara klara fore, acha de pran de kibala ra fore, acha de predikre fo kolara fore։ Այսեղ կան մարդիկ, ովքեր շատ լուրջ խնդիրներ ունեն, տրտմություն եւ տխրություն ունեն։ լր Եվ չեն կարողանում վերականգնվեն։ Աստված ասում է քեզ. Հնազանդվիր իմ խոսքին։ Ոչ թե միայն լսիր իմ խոսքը, հնազանդվիր, ապրիր։ Եթե անգամ միտքդ, եթե անգամ քո տրամաբանությունը քեզ չի ծածատրում, դա ոնց է, ինչ կլնի։ Հնազանդվիր ծիրոջ խոսքին եւ Տերը կբարձրացնի քեզ։ Ամեն։ Աստված է շատ օրտնի։ Տերը ձեզ շատ օրտնի დასտակ ጢրոջ ներկայությամբ, ջորջ ջան։ Ollekra vada chekidri gra fokodri. Leybrada kira brekandro. Օրտնյալ ամեն աստված, ամեն։ Ո՞վ է հավատում ጢրոջը։ Ո՞վ է հավատում, որ ጢրոջը խոսքը գործում է։ Ամեն հավատում եք բոլորդդ փարք ասում խոսք որ ուզում եմ ձեզ հետ կիսվեմ վերնագրել եմ այսպես հաջողության եւ ապահովության գաղտնիքը հաջողության եւ ապահովության գաղտնիքը այսօր աշխարհը այնքան խառնա, ժողովուրդ ջան, որ մարդիկ այլ չնեն հետաքրքրվում հաջողություններով թեև պետքա դա Ամեն։ Մարդիկ մտածում են ապահովություն լինի։ Իրար կողքի լինենք ընտանիքով, ոչ ոք չպակասի, բայց ցավոք սրտի տեսնում ենք իրականում ինչա կատարվում աշխարում։ Խառնաշփոտ եւ աստո դատաստանները սկսվել են։ Տեսնում ենք, ինչ էր ասկսվել եւ ո՞նց է լինում։ Եվ դրա համար դու պետքա մտածես ես մասին, ո՞նց դու պետքա ապրես ապագայում ի՞նչ կլինի քեզ հետ։ Ո՞չ ոք քեզ չի ասել, ի՞նչա լինելու քեզ հետ։ Ամեն։ Մարդու կյանքը անկանխատեսելի է։ Մարդ չգիտի ի՞նչա լինելու, եւ դրա համար շատ կարեւոր է, որ դու լսես աստու խոսքը եւ քեզ կobacillus շատ բաներ, եւ հնազանդվես խոսքին։ Սկսենք ժողովող գրքից։ 3-ից։ Երորդ գլուխ, 12 խոսքը։ Իմացել եմ, որ նրանից մի ավելի լավ բան չկա, քան թե լավություն անելը իր կյանքում։ Մարդ, երբ որ ապրում է այս աշխարհում, նա չգիտի ինչ անի, ո՞նց անի, որնա լավը։ Սողոմոնը գրում է, նրանից ավելի լավ բան չկա, երբ որ դու ծնվում գալիս ես այս աշխարհը որպեսի լավություն անես մարդկանց։ Կասես Հովհջաննե ինչքան անեմ, ո՞մ անեմ, կամ ո՞նց կարա մի մարդը բոլորին լավություն անի, կամ մի մարդը բոլորի համար լավ լինի։ Դա իրականում հնարավոր չի, որ մի մարդը բոլորին լավություն անի եւ լավ լինի։ Ամեն, բայց այդ մի մարդը հնարավոր է, չէ՞, որ ատություն չանի։ Եթե լավություն չես կարողանում անես, գոնե ատություն մի արա։ Դրա համար Սողոմոնը գրում է։ Իմացել եմ, որ նրանից նրանցում մի ավելի լավ բան չկա, քան թե լավություն անել իր կյանքում։ Ու նաև որ ամեն մարդ ուտում, խմում եւ իր բոլոր աշխատանքը վայելում է, դա աստուած պարգևն է։ Ամեն դա աստուած պարգև է, երբ որ դու կարողանում ես քո աշխատանքով ուտես, խմես, կյանքը վայելես երկար տարիներ։ Բայց դա պատահական չի տրվում մարդկանց։ Դուք տեսնում եք շատերին, որ եկել տեսում ես գործերը լավ է, ամեն ամեն բան լավ է, բայց կար ժամանակում ամեն բան դաթարում է ու թեքվում է դեպի ավելի վատը։ Ու ընկնում են կորուստի մեջ, հակարտի մեջ, հիվանդության եւ կորսվում են։ Բայց ասորնությունը այդպես չի, ասորնությունը հավիտենական է, ժողովուրդ ջան։ Ամեն։ Երկրորդ գլխի ժողովող երկրորդ գլուխ անցնենք։ 24 խոսքը 24:26 Սրանից լավ բան չկա մարդի համար, որ ուտի եւ խմի, եւ իր աշխատանքով սիրտը զվարճացնի, բայց ես այլ տեսա, որ այս բանը աստու ձեռքից է լինում։ Այսինքն բոլորն են ուտում, ուտեն, խմեն, վայելեն, ամեն մարդկանց երազանքը հենց դա յա։ Եվ ասումա, բայց ես այլ տեսա, որ այդ բանը աստու ձեռքից է լինում դե ուտել, խմել, վայելելը պատահական չի, դա աստուց ալինում։ Դա ոչ ուղեղից ա, ոչ աշխատասիրությունից ա, ոչ չգիտես, դա աստու ձերքից ա։ Թեև իմաստությունը պետք է, թեև աշխատասիրությունը պետք է։ Բայց շատերը կան, որ աշխատասեր են, առավոտից իրիկուն աշխատում են, բայց չեն կարողան վայելել։ Խելացի են, շատ իմաստուն են, տեսնում ես, իհարկես աշխարհի իմաստությամբ Աստվածաշունչը line-thark-man-ությամբ այդ խորամանկությունը կոչումա չար իմաստությամբ։ Ոջթե ասոյ իմաստությամբ խորամանկությունը կոչումա չար իմաստությամբ։ Եվ նրանք չեն հասնում իրants ուզածին, որովհետև ո՞վ է կարող ուտել և ո՞վ է կարող վայելել առանց նրա։ Կյանքը ասում է չա։ Որովհետև այն մարդը, որ հաճելի ե, նրան, առաջին, է նրան, առաջինն նա տալիս է իմաստություն, առաջին իմաստություն է տալիս երկրորդ գիտություն եւ ուրախություն բայց մեղավորին տալիս է զբաղմունք որ նա ժողով է գանձը եւ տա աստու առաջին հաճո եղողին ամեն իմաստության սկիզբը աստու երկյուղներ գիտությունը գալիս է երբ որ դու աստու խոսքի հետ է շփվում լցվում ես աստու գիտությամ շատ կարեւոր է որ դու հասկանաս Ինչո ասուն դուր գալիս։ Եվ ինչո ասուն դուր չի գալիս։ Տերը օրտելա քեզ, զորացրելա, ինչ որ մի բանի հասելես, բարիկների, բարծրացելես, եթե քի դարծրաստում ես վերև եւ սկսում ես հպարտանալ, դու լավ գիտես, որ դա ጢրոճը դուրս չի գալիս։ Ինչքան էլ Տերը քեզ շատ սիրի, ጢրոճը դա դուրս չի գալիս։ Իսկ եթե դա ጢրոճը դուրս չի գալիս, Տերը քեզ խրատելուᱭա, ծեցելուᱭա, եթե դու ինքդ քեզանով չուղղվես։ Մարտես, մտածում ես, հասկացար, գիտություն ունես, ասո խոսքի գիտություն ունես, հասկացար, որ սա հպարտություն է։ Ապաշխարի ծիծ առաջ, չե, շարունակում ես այդպես ապրես, ծեծը կուտես, եւ ծեծը դա չգիտես ո՞նց կուտես։ Հիվանդության միջոցով, ճարիքի միջոցով, չգիտես ի՞նչ, ի՞նչ միջոցով կգա այդ խրատը։ Աստված սпасում է որ դու խրատվես խոսքի միջոցով, բայց եթե շարունակում ես ապրել այնպես, ոնց ուզում ես, եւ դա չի համապատասխանում Աստուծո խոսքին, Աստված խրատելու է։ Իրա վիճակներով է խրատելու։ Ամեն։ Տեր ասում է ես ումը որ սիրում եմ, նրան ծեցում եմ եւ խրատում եմ։ Ամեն ворթի որ ընդունում է։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ծաղმოს, ես մի քանի բան ուզում եմ ցենս տեսնենք, որ օրնությունները եւ դա երկարատև եւ հավիտենական, դա աստուց է, դա պատահական չի, դա աստվածա ուղարկում եւ տալիս։ Ծաղმოს 112 Առաջինից 3 խոսքը։ Ալելուիա, երանելի է այն մարդը, որ տերից վախենում է։ Եվ նրա պատվիրանքներին շատ հավանում է։ Ո՞վ է հավանում ጢրոջ պատվիրանքներին։ Չէ, հոգով, սրտով, քես դուր է գալի ጢրոջ պատվիրանքները, որովհետև դա սուրբ է։ Ամեն։ Ուրեմ երանելի այն մարդը, որ ծերից վախենում է եւ նրա պատվիրանքներին շատ հավանում է։ Նրա զավակը զորավոր կլնի երկրի վրա։ Այսինքն քո երեխաները զորավոր կլնեն, եթե դու հավատում ես Եվ հավանում ես Տիրոջ պատվիրանքներին, որ ապրես այդպես, ոնց Տերն ասել, սիրով ապրես։ Ամեն։ Նրա զաբակը, ուրեմն քո երեխաները զորավոր կլեն երկրի վրա։ uğիղների ցեղը կորտնավի։ Աբրանք եւ հարստություն կլինի նրա տանը։ Ո՞վ ազում իր տանը աբրանք եւ հարստություն։ Մարդկա ասում ես չեմ ուզում, ասում են բայց ես ուզում։ Ուզում եմ որ ጢրոճը ծառայեմ։ Էլի ጢրոճը ծառայի, ጢրոճը պիտի ծառայես, որ այդ ապրանք եւ հարստությունը գա։ Առանց ծառայելու չի գա։ Ես խոսում եմ այդ մասին։ Հաջողության եւ ապահովության գաղտնիքը։ Ես ձեզ խոսում եմ գաղտնիքների մասին, ո՞նց անեք, որ լինեք հաջողակ եւ ապահով։ Եվ այդ հաջողությունը որ գթել էս եւ եկելա քո տանը, որ ապահովագրված լինի, միշտ լինի, ոչ թե մի ամիս լինի, ոչ թե մի տարի լինի, ոչ թե 10 տարի լինի, այլ հավիտենական լինի։ Հիմիկանից եւ մինչեւ հավիտյան։ Ամեն։ Ուրեմն նրա զավակը, ով որ Աստուծո վախենում է, Աստուծո վախը մեզ տանում է սրբութIAM, Տեզորդ ջան։ Ամեն։ Այսինքն ով հետևում է իր անձի սրբութիանը, Նրա զավակը զորավոր կլինի։ Երկրի վրա ուղիղների ցեղը կողնվի, որ տված կլնեն thorns-ը։ Աբրանք հարստություն կլինի նրա տանը, եւ նրա արթարությունը կը մնա հավիտյան։ Հավիտենական արթարություն, դա Քրիստոսի արթարությունն է, որ Քրիստոսը մեզ արթարացրել է։ Ամեն։ Փառք մեր Հիսուսին։ Հաջողությունը սկսվում է ասոախից։ Երբ որ դու ասոախի մեջ ես ապրում, շատերը գիտեն ես ամեն ինչը, բայց չեն ապրում։ Գիտես, եթե ես հարց տամ, մի քանի օր առաջ ումով մեր եկեցու անդամների հետ շփվում ենք, ամեն հարց 10, ամեն հարցի պատասխանը համարյա թե բոլորը գիտեն, որովհետև արդեն ի քան են լսել։ Էնքան են վարժված ասոխոսքի մեջ գիտեն, բայց նայում ես հաջողությունը, ի՞նչ գալ իրանս կյանքում հարտքեր, ցավեր, անհաջողություններ եւ տարիներով։ Լավ, եթե մարդը գիտի է ամեն ինչը։ Բա ի՞նչ է կատարվում։ Ինչի իրականքում չեն զորանում երախաները, ինչու՞ ապրանք հարստությունը չի լծվում իրականքում, ինչի ապահովություն չկա։ Նշանակում է, ես այդպես եմ մտածում, կարծում, որ մարդ ընդամենը գիտի ասոխոսքը գիտի կարդացելա բայց չի ապրում գործնական կյանքը չի ապրում դրա համար իրականքում փոփոխությունները չեն լինում գախնիկը այնտեղ ամջա եթե դու նվիրվես ամենակարողին եւ ապրես խոսքով ասես ի՞նչ ա նշանակում ապրեմ ասո խոսքը մեզ խրատումա սրբության խրատումա ցիրո համար որ սիրենք Ամեն, ել ինչ չի ախրատում։ Սեր, սրբություն եւ հավատք։ Որ հավատանք պետք է հավատալ ոչ թե երկ մտել։ Բայց մարդ կա երկ մտնում է, մարդ կա չի ցիրում, մարդ կա սրբությունը չի փահում։ Կասես Հովվջան, այդքան բան որ պահեմ, կարող ես պահես։ Աստոбахը կես պահում ա դրա մեջ։ Ամեն։ Աստուածը վախը դա ասում հարգանքն է, ասում սիրելն է, որ դու մի քայլ անում ես ու գիտես սխալա ու չես անում այդ քայլը։ Կամ որ պատահաբար ստացվեց այդ քայլն արեցի շուտ ապաշխարում ես, արևը դուլ չես տալի, մտնի այդ մեղքի վրա, խոստովանում ես, զղջում ես, ասո առաջ ներողություն ես խնդրում։ Եվ մեղքը ներվում է, ու դու քայլում ես առաջ։ Ամեն։ Հոբ 5-րդ գլուխ։ հոբ 5-րդ գլուխ 12-ից 14 խոսքերը նախապանում է խորամանկների հնարները խորամանկներ այտ ովքեր են խորամանկները ճար իմաստունները ես դեզ ասեցի այս աշխարի ճար իմաստունները տեսել եք խորամանկ մարդիկ շատ իմաստուն մարդիկ ես տեսել եմ եւ տեսել եմ ո՞նց են երկու վոդկով ཐակարտանքնում շատ խելացի շատ իմաստուն խորամանկ նայում ես չար իմաստությունն ա նա, նախապանում է խորամանկների հնարները նրանց ձերքերին մի հաջողակ բան չեն անում նրանց ձերքերը մի հաջողակ բան չեն անում եթե անգամ հաջողակել անեն կարճ ժամանակում խափանվում են նա բռնում է իմաստուններին իրենց խորագիտությունում եւ նենգավորների խորհուրդները շտապելով խափանվում է ցերեկով մութի այն հանդիպում եւ ինչպես թե 기շերով խաբարում են խաբարում այն քեսորին ասես կա ցերեկով ոնց որ մութի մեջ մանկա Աստված խափանում է նրանց ծրագրերը։ Եվ մենք տեսնում ենք, ինչքան իմաստուն, խորամանկ, մարտիկ կան, որ խափանված են, որ տներ կան, որ ես գիտեի, ես մարդու տունը մտնեմ, ապա ըը մեր լեզվով ասած ոսկուս պիտի լիներ։ Գիտեմ ովքեր են, գիտեմ ինքերը մ հետաքրիր է զարմացած եմ մնացել, որ ասում եմ, ես մարդը այսինչ ղորցարանի տնորեններ։ Այն մարդը Միլ Պետեր։ Այն մարդը ռեստորանի տնորեն էր։ Եվ այդ իմ գործը, իմ բիզնեսը, այնպեսի բիզնես, որ ես շատերի տունն եմ մտնում։ Եվ ես տեսնում եմ ու ապշում եմ, ո՞նց է ասու խոսքը կատարվում։ Իմաստուն, ճանաչված մարդիկ, շրջապատով մարդիկ, բարձր մակարդակի այդ բիզնեսներ, ֆինանսական պտույտ իրans կյանքում կա, աբարոթներ, ասենք բայց նայում ես նրանք իրենց հին տաշտակին են ապշում ես ո՞նց կարող էս այս մարդը այսպես լինի տերը խափանում է ամեն բան ինչ որ տերից չի խափանում է կանդվում է ինչ որ տերից է ժողովուրդ ջան դա օրնվում է մնում է ու գնում է հավիցյան ինչեւ արթարը ժառանգություն կթողնի որդ կանց որդիներին այսինքն թորների ամեն Դրա համար հաջողության գաղտնիքը դա տիրոջը սիրելն է։ Տիրոջը հնազանդվելն է, տիրոջ խոսքի մեջ ապրելն է։ Ամեն։ Փառք մեր Հիսուսին։ Անցնենք առաջ։ 17 խոսքը նույն գլխի։ Ահա երանելի այն մարդը, որին Աստված խրատում է։ Ուրեմն ամենակարողի խրատը մի մերժիր։ Դուք ի՞տես, չէ՞ Տերը ինչ ասում։ Տերը ինչա ուզում։ Ինչ ասում, ինչա ուզում։ ինչ Խրատում ա քեզ։ Դա մի քիչ քո ականջի յետևա։ Դու պետքա ապրես այդպես։ Խոնարհությամբ, սիրով, ամեն։ Եվ սրբությամբ։ Գոսքն ասում. «Ուրեմն ամենա կարողի խրատը մի մերժի, որովհետև նա խոցում է եւ փาทատում էլ, նա զարկում է»։ Եվ նրա ձեռքը բժշկում էլ է։ Նա վեց նեղությունից քեզ ազատ է, եւ 7-րդում քեզ չարիք չի դիպչի։ Ապահովություն։ Ամեն։ Վեց նեղություն դա արդեն ապահովությունն է, որոնք են այդ նեղությունները։ Սովի ժամանակ նա քեզ ազատ է մահից։ Ապահովությունա՞ թե՞ չէ։ Սովի ժամանակ ազատ է մահից։ Եվ Պատերազմի մեջ սուրի ձեռից Ապահովությունա թե չէ, երբ որ երկրում պատերազմա, Աստված քեզ պահում աս սուրի ձեռից։ Դա մեծ ապահովությունա։ Երբ որ քո աշկի առաջ հազարավորներ են մահանում ու դու տեսնում ես ի՞նչ դեմքեր։ Երիտասարդներ, գեղեցիկ տղաներ, տները տեսնում ես լույսը հանգում այդ տան, թաք տղաներ ու դու տեսնում ես քո կյանքը, քո ընտանիքը տամամա ապահովության չէ՞ դա ուրեմն կրկնեմ վեց նեղությունից ազատ է քես եւ ճարիք չի դիպչի սովի ժամանակ քես ազատ է մահից երբոր երկրի տնտեսական վիճակը շատ ցածր է աշխատանք եւ գործ չկա եր բնական ձեւով աստված քես սպանում է մահից եւ պատերազմի մեջ սուրի ձեռից Լեզվի խարազանից կծածկվես։ Եվ չես վախենային կորցանումից, որ գալու է։ Ո՞վ գիտե ինչ կորցանումներ ալ լինելու երկրի վրա։ Չես վախենա այդ կորցանումից, որ գալու է։ Լեզվի խարազանից կպրծնես։ Որնա լեզվի խարազանը։ Էն որ ճար դավանություներ են անում քո հետևից։ Էն որ ճար խոսքեր ու բամբասանք են անում քո անունի վրա։ Դա լեզվի խարազանն է ծխալ դավանություններ, կախարդություններ, Աստվածաշունչ ասում է՝ «Լեզվի խարազանից կը բրծնես»։ ապահովությունա թե՞ չէ։ Մարդ կա ուրախ լավ ապրումա։ Եթես եւ մի փոքր պատմություն իմ կյանքից, նոր ամուսնացանք եւ առանձին ապրում ենք՝ դա 91 թիվն էր։ Կնոջս հետ առանձին տանը ապրում ենք ուրախ, զվարթ, վայելում են կյանքը, փարք են, փարք չենք ասել, ասում որովհետև չենք ճանաչում։ Եվ դարձ տևեց ուրախությունը։ Երևի մի տարի էլ չքաշեց, որովհետև շատերը գալիս էին մերտուն, բարեկամ, ծանոթ, հարևան։ Նայում են, մենք 20 տարեկան ենք այդ ժամանակ։ Եվ ասում են, տեսեք 20 տարեկանում դուք ինչքան լավ եք ապրում, իսկ մենք, ասենք թե 40 կամ 50 տարեկանում ձեր քեսի չափ չեն կարող չունենք եւ չենք ապրում եւ մենք մեր տունը սկսեց խառնվել քանդվել հիվանդություններ եւ ճարիքներ ու մենք չենք հասկանում ի՞նչ է կատարվում լեզվի խարազան ճար աճ նախանձի հսկողություն մենք չենք հասկանում դա ի՞նչ է եւ Այս կողմը բազել, այն կողմը բազել, որ հասցնել մի խնդիրը լուծում ես, յուսնա բացվում, յուս խնդիրը լուծում ես, յուսնա բացում, եւ աչք աչք չէ՞ բացում, ուզում ենք շնչենք, հանգստանանք, երիտասարդ ենք, ու չի՞ ծտասվում։ Այդ ճարիկները մտել էին մեր տանը։ Նայած ու մտանը որ ի՞նչ միջոցով։ Կա լեզվի խարազան, բամբասանք, ճարախոսություն, կախարդություն, նախանձ, ճարաշք։ Դรามա շատ կարևոր է որ դու ասո գիտությունը սովորես։ Հասկանաս ինչ կա աշխարում։ Ոնց կարող ես դու ուղղվես։ Ու پارک ծերոջը շատ տանջվեցինք, չարչարվեցինք, դժվարություններ, նեղություններով անցանք, հասանք 99 թիվը։ 99 թվին մենք ապաշխարեցինք։ Եվ աստված 99 թվից կսած ի մեր կյանքում Մինչև այսօր ես համարում եմ հաջողակ մարդ։ Քայլ առ քայլ, ինչպես ծառն է açում, այդպես տերը բարձրացրեց։ Չեմ ասում մի անգամից։ Հաջողություններ, ապահովություն, ու եւ այդ ապահովությունը ինքը հաստատուն է։ Որಷ್ಟե մի օր անկած, մի օր ապահով հաստատուն։ Օրտնալա Տերը, Տերը օրտնումա, ժողովուրդ ջան, երբոր դու հավատում ես աստուն եւ որոշում ես հնազանդվել խոսքին ես ստուգել եմ ես ինչ որ կա 20 տարի գոնե 22 տարի ապաշխարել եմ ստուգել եմ սա ճշմարիտ է եթե դու սրտանց ուղակի որոշես հնազանդվել աստու խոսքին yeah. եւ ապրես աստու խոսքը ընթացքում հնարավոր են մեղքեր հնարավոր է բարկանաս հնարավոր է Անբարիշներին չտանես, շուտ ապաշխարի։ Հնարավոր է անօրենություն եւ անարթարություն հանդիպի քեզ։ Շուտ ուղակի ապաշխարի, նորից հետեւի աստուխոսքին։ Եվ ծիրոջ խոսքը քեզ կբարձրացնի։ Փառք մեր Տեր Հիսուսին։ Կորցանման ու սովի վրա կծիծաղես։ Կորցանման ու սովի վրա կծիծաղես։ Գիտես դու պետք է ծիծաղես սովի եւ կորցանումի վրա ոչ թե վախենաս ալ ծիծաղես եւ երկրի գազաններից չես վախենա երկրի գազանները գիտես գողություն ունեն մարդ գազաններ Հիսուսը вороշմարտկանց ասեց ուղարկում եմ ձեզ որպես ոչխարներ գայլերի մեջ գայլը գազան է գիշատիս կենթանի է ամեն գազաններից ասմա չես վախենա թե իրական գազաններից դիշատիշ թե մարդ գազաններից չես վախենա որովհետև դաշտի քարերի հետ կլինի քո dashed-ը եւ դաշտի գազանները կխաղաղան քեզ համար եւ դու կիմանաս որ խաղությունը քո վրանն է եւ կայցելես քո բնակարան եւ պակասություն չես գտնի ամեն Երբեմն զարմանում ես, գնում ես քո տունը, աշխարը տարբեր տեսակի ալեկոծվում է, տարբեր բաներ է փոխվում։ Երբոր գնում ես քո տուն, տեսնում ես քո տունը նորմալ է, ընտանիքի անդամները նորմալ են եւ տանըդ մեջ pakas բան չկա։ Դա աստուծօրդությունա թե ոչ։ Ուրեմն, ամենա կարողի խրատը մի մերժի։ Աստվածաշունչը խրատում է մեզ։ Մենք ինչ ենք կարդում Աստվածաշունչ։ Ինչ ենք լսում կարոզներ, դա խրատում է մեզ, հիշեցնում է մեզ, որ մենք այդպես ապրենք։ Ամեն։ Եվ քեզ կբարձրացնի Տերը։ Ամեն։ Մի հետաքրքիր խոսք նորից Հոբի 13 գլխում։ Հոբի 13 գլխում, 15-16 խոսքերը։

Եվ դու պետք է հետևես քո անձին։ Ամեն քո անձի մակրությանը, ինչպես հոբը, հոբը հայտնություն ուներ։ Ասմատես, թե որ ինձ պանել, Ա չորրտանջամ միայն թե այս բաները եթե ես չանեմ լավ ալինելու ինչքան է նեղ լեգության մեջ լինեմ հոբ ասում եմ եթե ինձի սպանել,

Հավատքը գալիս է ասո խոսքը լսելուց։ Ամեն։ Հավատք, սրբություն եւ սեր։ Եթե դու կարողանաս այս երեք բանը գոնե pahես, ամեն բան փոխվելու է։ Սա գախնիկն է հաջողությամբ։ Գախնիկն է կոապահովությամբ, որովհետեւ ամբողջ աշխարհը ալեկոծվում է կրակներով, ջրհեղեղներով, քարե կարկուտներով։ Ամեն։ Երկրաշարժերով, փոթորիկներով ալեկոծվում է, եւ ոչ ոք չգիտի իր կյանքում դա երբ կլնի, երբ կմոտենա։ Բայց եթե հետեվես այս բաներին ապահով կլնես, դիմացը ապագայում շատ լուրջ օրեր կան, ժողովուրդ ջան։ Բայց եթե հետեվես այս բաներին միայն թե կարողանաս քո ճանապարհները նա ᱨառաճին ուղիղ պահես։ Ամեն։ Ամեն բան լավ կլնի։ Աստուքի խոսքը չի անցնում, զուր տեղը գրված չի։ Երկինքն ու երկիրը կանցնի, բայց Աստուքի խոսքը չի անցնի, եթե չկատարվի։ Մի անգամ օրինակ կա հետաքրքիր, ասացի, պատկերացրա, արտնանում ես, մտնում ես քո պատուհանին ու նայում ես ներքև։ Այո՞, մենք երկիրը չկա։ Հետո նայում ես վերև երկինքը չկա։ Ո՞վ է պատկերացնում նման բան։ Նայում ես ներքև երկիրը չկա, նայում ես վերև երկինքը չկա։ Պատկերացնում ես, գասես, բա ի՞նչ է դրա տեղը, չգիտեմ։ Հիսուսը ասում ավելի հեշտ է երկինքն ու երկիրը ասնել, քան թե ես մի բան ասեմ ու չկա տարվի։ Տիրոջ ասացը կատարվելու է։ Դրա համար ես այսօր քեզ սովորեցնում եմ եւ հիշեցնում եմ գաղտնիքներ ապահովության համար եւ հաջողության համար։ Որ հաջողակ մարդ լինես։ Հաջողությունը հենց այնպես չի գալիս։ Ժողովող գրքում գրքում Կարթացի Սողոմոնը գրելա՝ լավ է մարդու համար ուտեի, խմի, իր ունեցած կով վայելի, կյանքանի։ Բայց իհարկե լավ է

Իմաստ չգիտեմ կո կանքում ինչա կատարվում։ Ինչ էլ որ կատարվում ա, միևնույնա նրան հուսա։ Որովհետև այլ ուրիշ հույս կամ կանք չկա։ Միակ տարբերակնա։ Երկրորդ տարբերակը չկա։ Հոբ 27-րդ գլուխ։ Ինգից վեց խոսքերը քավլի ծից որ ձեզ արթարացնեմ մինչև մեռնելս էլ չեմ հոգնել մինչև մեռնելս չեմ ձգելու ինձանից իմ ուղությունը արթարությունս բռնել եմ պինդ եւ բաց չեմ թողի իմ խիղճը ինձ չի տանջում օրերիցս մեկի համարել ուրեմն այս մասը հոբի ինկերները եկել են հոբի մոտ մխիթարելու բայց մեղադրում են բայց հոբին համոզում են, որ դու ճիշտ մարդ ես, որ դու մեղկերի մեջ մարդ ես։ Դրա համար քո կյանքում սենս բաներ է կատարվում։ Հոբը իրանց ասում է, «քավլիցի, որ ես ձես ընդունեմ, որ ձեր ասածը ճիշտ է»։ Կամ քավլիցի, որ դուք ինձ համոզեք, որ ես այդ մարդն եմ։ Երբեմն մեր կյանքում, ժողովուրդ ջան, մեր բարեկամները, հարազատները, հարևանները, չգիտեմ ելով Երբեմն հակառակվում են մեզ, երբեմն անենց մի դիրք են բռնում, որ մենք սխալ մարտիկ ենք, իրանք ճիշտ, հեռանում են մեզանից, սարում են ու այնպես մի բան, որ դու ես մեղա, որ դու սխալ մարտ ես, որ դու ճիշտ մար չես, դրա համար մենք քեզ հետ չենք շփվում։ Դրա համար ու նրանց պատվածքը Երբեմն մենes ուզում է համոզի, որ դու սխալ մարտես, որ դու հույսըդ կտրես, ու կան մարդիկ ասեմ ձեզ, շատ լավ իրանց mod ստացվում է, որովհետև դևերով բռնված են իրանք։ Եվ դա հիմնականում կատարվում է նախանձից։ Դիրք են բռնու, որ դու մեծավոր ես, որ դու սխալ ես, որ դու անարթար ես, որ դու ճիշտ չես։ Նույն դիրքը հոբի մասին խոսում են իրա բարեկամները։ Նորից այդ մասը կարդամ։ 5-6 խոսքա։ Քավլիցի ինձ որ ձեզ արթարացնեմ կամ ձեր հետ համաձայնվեմ, որ ես սխալ մարդ եմ։ Ինչև մեռնելս էլ չեմ ձգելու ձկել ինձանից իմ ուղությունը։ Արթարությունս բռնել եմ ինձ։ Եվ ված չեմ թողի։ Իմ խիղճը ինձ չի տանջում օրերիցս մեկի համարել։ Եթե քո խիղճը քես չի տանջում քո ապրոցի համար, ուրեմն դու ճիշտ մարդ ես։ Որովհետև Աստված խղճի միջոցով է վաստված, մի ջոցովա, խոսում քեզ հետ։ Եթե մտածում ես, լավ, մարդիկ ծանոթ, բարեկամ, հարևան, հակառակվել են քեզ, բարև չեն տալի, բամբասում, չարախոսում են, կա ինչ որ տես բաներ ձեր կյանքում, առհամարում են ու ինձ ձև են բռնել, որ դու մեղավոր ես, որ դու սխալ մարդ ես։ Որդու կեղտոտ մարդ ես։ Խննում ես ինձ, մտածում ես, աղոթում ես՝ «Լավ, տեր ջան, որտեղ եմ ես սխալ արել, ի՞նչ եմ արել»։ Եթես իմ ցանոթ հարազատներից, բարեկամներից մարդիկա հարցեմ տվել՝ «Լավ, ասեք ինձ, ի՞նչ եմ արել ձեզ»։ Մեղադրեք ինձ, ոչ մի մեղադրանք չկա։ Հասמן են դեմենք հիշաչարչենք։ «Լավ, հիշաչարչեք»։ Մեկ ամիս ձեր ժամանակ մտածեք հիշեք ինչ ված բաներ եմ արել եկեք ասեք խոստանում եմ ասու առաջ ծնկեմ գալու եւ ներողություն խնդրեմ բոլորիցդ մեկ ամիսն էլ անցավ մեկ տարին էլ անցավ երեւի երկուսն էլ անցավ չեն եկե չեն ասում ասու առաջ աղոթք եմ ասում Տեր բա ինչ եմ արել ես ինչեւ հանդիպեցի հոբի ես խոսքին միև նույնն է Ձեզ հետ չեմ համաձայնվելու։ Իմ խիղճը ինձ չի, չի հանդիմանում իմ ապրածի համար։ Ձեր պահվածքով դուք ինձ վրա չեք կարող ազդել, որ ես մտածեմ, որ ես ճիշտ մարդ չեմ։ Ամեն, ո՞վ է հայտնություն առնում։ Այսինքն թույլ մի տուր հակառակորդին, սատանային, ինչ որ մեկի միջոցով խփի քո խղճին։ Հոբի խղճին են խփում։ Մեղադրում են։ Հոբը ասաց՝ «Միևնույնն է, իմ խղճը ինձ չի, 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 չի հանդիմանում մի օրվա համար»։ Օրերիցս մեկի համար անգամ։ «Միևնույնն է, նրան եմ պինդ բռնելու»։ Դուք Ձեր մասին մտածեք։ Եթե հետո եկավ մի օր, որ այդ մեղադրողները եկան հոբի մոտ, ներողություն խնդրեցին։ Հոբը ներըց աղոթեց, որ տերը չփաճի նրանց։ Ես հավատում եմ, որ նույն բանը լինելու է նաև նրանց ովքեր հակառակված են մեզ զուրտ տեղը եւ աստված հանելու է մեր արթարությունը լույսի պես եւ մեր իրավունքը կեսորվապես ամեն արդեն հանում է Փառք աստուն արդեն տեսնում են եւ հիմնականում հակառակությունը սկսված ա նախանդից ասաս ինչ նախանդ ինչու է աստված քեզ բարեհաճում Ասոoverline հաճությունն չիա քեզ վրա, դա բավականա որ նախանձեն։ Դա արդեն բավականա։ Ինչու ես դու խաղաղ, ինչու ես դու ուրախ, ինչու ես դու հաջողակ, որովհետև գիտեմ գախնիկները հաջողության։ Որներ հաջողության գախնիկները։ Էդեվել հնազանդվել եւ ապրել ասո խոսքով։ Ապրի ասո խոսքով, ոչ միայն Լսե՛ս Սոխոսկա, շատերդ անգիր գիտեք։ Շատերդ լրիվ պատասխանները, պատմությունները Աստվածաշնչի գիտեք։ Բայց դա ոքո չիտա։ Ես կարտամ այդ մասին, եթե դու չափրեք խոսքը։ Դա ոքո չիտա։ Ամեն։ Առաջին Տիմոթեոս։ Առաջի գلولոս հենց վեց խոսքերը իսկ պատվիրանքի աղջանը սերն է Սուրբ Սրտից ասիկան պատվիրանքը վերջանում է այնտեղ երբ որ դու սիրում ես Սուրբ Սրտով բարի եք, խիղջ, խջմտանք, եւ բարի խչմտանկից tesək նորից խիղճ խչմտանկ եւ անկեղծ հավատքից որոնցից ոմանք խոտորվելով online խոսքերի ετεվից գնացին։ Եվ βέρջի խոսքեր 18-19-ը։ Այս պատվիրանքը ավանդում եմ քեզ, Տիմոթեոս ворթյակ։ Առաջուց քեզ վրա եղած մարգարեությունների պես, որ նրանցով պատերազմես բարի պատերազմը, ունենալով հավատք եւ բարի խժմտանք, որ մի քանիսը դեն գցելով հավատքում նավակոծություն քաշեցին։ Եթե խիղճդ հանդիմանում ա Եվ դու ճես ապաշխարում, դա բարի խշպտանք չի։ Ունեցի հավատք եւ բարի խիղճ։ խիխջ, Խիղճը չպտի քեզ հանդիմանի, մեղադրի։ Եթե մեղադրում աշուտ ապաշխարի։ Ամեն խիղճը դա կո հոգու մեջի ձայնն է, ձայն նա, որով Աստված խոսում ակո այդ։ Հոբա ասում այիմ խիղճը ինձ, ինձ չի մեղադրում մի օրվա համար։ է, Բարեկամները ասում են՝ բայց ինքն չես այս օրինանգը։ Որըm Աստված անարթ արա։ Երբ է մենք քեզэл կարան ասեմ՝ բա ինչիա քո վիճակը սենց։ Աստվածապաշտ մարդ ես։ Բա ուրա քո Աստվածը։ Բա ինչ ես այս վիճակի։ Ինձ ասում էին։ Տարիներ առաջ ինձ ասում էին։ Եկա Հայաստան Մոսկվայից իմ ծանոթ մոտիկ բարեկամները ընկերներ կային, ասում ա Բաուրակո Աստված, 2 տարի ընդհանրապես ցործ չեմ ունեցել ու չեմ կարողացել մի բան անել։ Փող աշխատեմ, ընտանիքս սպայեմ։ Եվ քարոզում էի մարդիկ, ասում են՝ դու մեզ քարոզում ես, օրդնություն, բայց դու չունես ոչ մի բան։ Բաուրակո Աստված։ ասում էին՝ իմ Աստված կընտանիա, երբ կա։ Ես գիտեի հաջողության գաղտնիքների մասին։ Կլնի, երբ 2 տարիա չենք տեսնում, երբ շուտով և շուտով եղավ։ Եվ սկսվեց, և բացվեց։ Այդ նույն հարցեր տվողները անհետացան იმ կողքից։ Ասի տեսակ, որ Տերը կա, ասեցին՝ հա։ Այդպես է։ Եվ հաջողությունները շառնակվում են։ Ոնց չի մի պա, մի տարի կը պավ ու բրծավ։ Գնում են հավիտենական։ Եթե հոբիպես կարողանամ Ես իմ ճանապարները նրա առաջին ուղիղ պահեմ։ Ամեն։ Եթե հոբիպես կարողանաս, քո ճանապարները նրա առաջին ուղիղ պահես, հաջողություններդ կգնան հավիտյան։ Բայց եթե սկսեցիր մեծամտել ու հպարտանալ, կկդրվեն։ Կարճ ժամանակում։ Այդ քիտը, որ ծարծացել արդեն գետնին կքսվի։ Աստված կարող է ծարծացնել, կարող է իչեսնել։ Աստված կարող է հարստացնել, կարող է աղքատացնել։ Աստված կարող է գերեզմանի ճեցնել եւ գերեզմանից հանել։ Ամեն։ Միայն թե կարողանանք մեր ճանապարները ուղիղ պահենք աստու առաջին։ Փարկտիրոջը եւ Տիմոթեոսին Պողոսը հենց դա է գրում։ Հավատքի ጳฎվիրанքի բաղճանը սերն է Սուրբ Սրտից։ Բարի խճ մտանկից եւ անկեղծ հավատքից։ Բարի խիղճ։ Իսկ ո՞րն է պատվիրանքը։ Հիսուսը Հովանեսի 14-րդ գլխում 21 խոսքնա ասում է՝ ո՞վ է ինձ սիրողը։ Էդ որ սիրոց են խոսում։ Ո՞վ է ինձ սիրողը։ Նա, որ ունին պատվիրանքները եւ նրանց ապրում է, գրածը պահում է նշանակում է նրանցով ապրում է, կիրառում է patvirank-ը իր ակյանքում։ Նա է ինձ սիրողը։ Եվ նրան ես կսիրեմ, եւ հայրը կսիրի, եւ կգանք նրա մոտ, եւ նրա հետ կտնակվենք։ Ամեն։ Patvirank-ի վաղճանը սերն է։ Այսինքն միայն լսելով չէ, Փարք ասում, այլ ապրելով է։ Դա է գաղտնիքը։ Փարք մեր աստուն։ Դանիել Մարկարեութունից ես ուզում եմ մի տեղ կարդամ։ Դանիելը, գիտեք, Մարկարե Դանիելը մանկությունից որոշել էր աստուն պաշտեր։ Եվ իր անձը չփղծեր է աշխարհով, եւ ապրում էր աստոհ հետ։ Եվ իր օրոք փոխվեց երեք թակավոր, բայց ինքը մնաց նույն դիրքին, օրնությունները չէին կտրվում, նա բարձրանում էր, հեղինակություն էր երկրում։ Ամեն։ Մեծորել որոշեցին, որ աղոթք պիտի չանեն մեկ ամիս օրենք անեցին։ Դանիելը այդ օրենքը խախտեց, օրը 3 անգամ ծնկեր գալ իր ասու առաջ ցողանում աղոթում էր։ Եվ բռնեցին Դանիելին, որ օրենքին չհնազանդվے۔ Եվ Դանիելին տարան արյուծների գոբը, տեսեք ինչ փորձություն։ Ինչ ճարիկ, ինչ փոթորիկ։ Մարտուն, Աստվածապաշտության համար քծում են արյուծների գոբը։ Եվ կարդամ այդ մասից։ Ուրեմն Դանիել 6-րդ գլուխ 19-ը խոսքը։ Գցել են գուբը եւ Դանիելը գիշերը մնացել է արյուծների գուբի մեջ։ Եվ առավոտ թակavorը, Պարսիս թակavorը, շտապելով ուզում է գնա, տեսնի ի՞նչ եղավ, արյուծները կերան Դանիելին, թե՞ չէ։ Այդ մասից կարդում եմ։ Այն ժամանակ Թակավորը արշալույսին վեր կացավ կանուխ եւ շտապում շտապելով գնաց արյունների գոբը։ Եւ երբ որ գոբին մոտեցավ Դանելին կանչեց տրտում ձայնով՝ Թակավորը խոսեց եւ ասեց Դանելին՝ «Ով Դանել, կենթանի աստծո цаրա»։ Տեսեք, անգամ Թակավորը գիտի որ կենթանի աստծո цаրայա Դանելը։ «Քո Աստվածը, որին դու պաշտում ես անընդհատ, անդաթար» անդադար պաշտանմունք, ոչ թե մի տարի հավատացալ երկրորդ տարին ձեռի հետ։ Որին քո Աստված, որին դու պաշտում ես անդադար, այսինքն ասում պետք է անդադար պաշտել։ Կարողացավ քեզ ազատել առյուծներից։ Այն ժամանակ Դանիելը խոսեց Թագավորի հետ։ Ո՞վ թագավոր, հավիտյան ողջ կաց։ Իմ Աստված ուղարկեց իր հրեշտակը եւ նա փակեց առյուծների բերանը եւ նրանք ինչ չվնասեցին որովհետև նրա որովհետև նրա առաջին մաքուր գտնվեցա մաքրություն գտնվեցավ ինձ վրա եւ քո առաջինն ով ཐակavor մի հանցանք չեմ արել պատկերացրիկ Դանիելը պահում էր սրբությունը սերը հավատքը արյուծների բանմեջ մի ամբողջ 기շեր արյուծները չվնասեցին եւ պատճառ ասում էս մաքուր եմ ասու առաջ եւ քո առաջ ով ཐակavor մի հանցանք չեմ արել։ Եվ դրա համար ճարիքը եկել է եւ ի՞նչ վնասել Դանիելին։ Եվ ո՞վ կանքում, երբ որ գա ճարիք, ի՞նչ վնասելու քեզ։ Եթե անգամ երկրում գա ճարիք, ի՞նչ վնասելու, որովհետեւ դու պահում ես տිරոչ ճանապարները։ Ամեն։ Այն ժամանակ թագավորը շատ ուրախացավ Իրանում եւ հրամայեց, որ Դանիելին դուրս հանեն գուբից, եւ Դանիելը դուրս բերվեցավ գուբից, եւ նրա վրա ոչ մի վնաս չգտնվեցավ, որովհետեւ հավատացել էր իր աստուն։ Ո՞վ է հավատում իր աստուն։ Մի քիչ դժվար է, չէ, արյուծների դեմը կանգնած հավատալ աստուն։ 1000 միտքա գալի։ Բաвор, բաвор, հանկարծ։ Ո՞նց ես հիշում, այն Հովիվը ո՞նցի վանդացավ մեռավ։ Չես հիշում են Հովիի բարեկամը ինչ եղավ։ Բայց այն հավատացյալը ո՞նց անցավ, վթարի ենթարկվեց։ Մտկերա։ Դանիելն էլ չէ, բայց դե հավատացմինչև վերջ։ Որ իրան բան չի լինի։ Դա կարող է հենց ավտովթար լիներ։ Որովհետև հավատացել էր իր ասուն։ Եվ Թակովը հրամայեց այն մարդկանց, բերին, որոնք Դանիելին ճարախոսություն արել էին, և գցեցին առյուծների գոբը նրանց։ Նրանց ворդկանց, պատկերացրեք, այդ մարդկանց իրանց ворդկանց երեխաներին, և նրանց կանանց, և նրանք դեռ չէին հասել գոբի հatakը, որ առյուծները հապշտակեցին նրանց, և նրանց բոլոր vosկորները փշրեցին։ Պաստորեն առյուծները լավ սոված էին։ Բայց Դանիելին չկերա բայց Դանիելին, ով որ ուզում էր վնասեր, նրանց իրանց ընտանիքներով անեց կբռնեց ու ոչնչացրեց։ Ամեն։ Փարտիրոջը, որովհետև Դանիելը հետևում էր ጢրոջ ճանապարներին։ Մինչև կյանքի վերջ մանկությունից որոշել էր։ Հիմա դու որոշել ես ጢրոջ ճանապարների մեջ լինես։ ጢրոջ եկեղեցու մեջ ես։ Ափրիասսու խոսքը որ հաջողություն եւ ապահովություն լինի քո տանը։ Տեսեք այն մարդկանց, ովքեր Դանիելի համար սարկել էինes ցարիքը։ Մտածում եմ, Տեր ջան, բայց այրանց երեխաները ինչ մեղավոր էին։ Պաստորը եթե անեց կմտնումա տուն հոր պատառով, տարածվումա երեխի վրա նույնպես։ Երեխաներն էլ են անգնում դրա մեջ։ Կանայքել են անգնում։ Ինչի, ինչա իրենց հայրը ցխալ բաներ էր որոշել արել նույնը տեսնում ենք մովսեսի ժամանակ կորխի ընտանիքը դաթանի ընտանիքը գետինը բացվեց կենթանի կենթանի անգан դժողքը ինչա կորխը որոշել էր հակարակվել մովսեսին ամեն ես մտածում եմ որ դուք հասկանում եք հայտնելություններ եք ստանում հարգելի տիրոջը Հակոբոս 21-րդ գլուխն այնք են եւ վերջացնում եմ նախաբերչի խոսքնա Առաջի գլուխ ավելճի 21 խոսք Սրահ համար ամեն աղտեղություն եւ ճարություն ճարության առավելություն դեն գցեք եւ խոնարհությունով ընդունեք ձեր մեջ սերմված խոսքը որ կարող է ձեր հոգիները ապրեցնել բայց խոսքը անող եղեք եւ ոչ միայն լսող, ծեր անձերը խափելով։ Ամեն։ એમ որ լսում եք, խոսքը անող եղեք, ոչ միայն լսողներ։ Եթե միայն լսող ես, քո անձն ես խափում։ ヴァսընձի, եթե մեկը միայն խոսքը լսող է եւ ոչ անող, նա նման է այն մարդին, որ պշուցած մտիկ տալիս իր իսկական երեսին հայլու մեջ որովհետև նայելով տեսավ Իրան եւ անցավ եւ շուտով մռացավ թե ինչպես էր բայց նա որ ազատության կատարյալ օրենքի մեջ աճը գծած մտիկ տվավ եւ նրանում կացավ նա մռացօք լսող ճեղավ այլ գործ կատարող նայր անելով երանելի է. ապրենք ասո խոսքը ժողովուրդ ջան ոչ թե լսենք գիտակլնենք ու չափրենք դու քեզ ես, ես վնասել ուրիշ ոչ մեկին դրա համար շատ հավատացյալներ վնասվում են գիտես օվոզո մալինի ես ես պիտի ասեմ վնասվում են նշանակում է ինչ-որ բան է չի աստված կարող է պահի արթարին արթարը 7 անգամ էլ անցնի դարձալ կկանգնի ասո խոսքը իմ համար ավելի մեծ հեղինակություն ա քան թե ինչ-որ մեկը Օրնարակյանքին նայելով նայում ես ասում ես բա որ աստված բայց ինչի չփահեց բայց ինչի չ չստացվեց դու ինչ գիտես այդ մարդու անձնական փող հարաբերությունը աստուհիդ մի գուցե 5 տարի ապրելա բայց 6-րդ տարին թողելա ասում եւ դա մենակ ինքը գիտի եւ աստված կամ 6-րդ տարին հպարտությունն ամտես սիրտը կամ մեղք կամ շնություն կամ աղաղություն դա մենակտերը գիտի ամեն դրա համար իմ համար ավելի մեծ է Տիրոջ խոսքը հերենակություն էս վստահում եմ քանզի մարդու կյանքը որ տեսնում ես երբեմն աչքիտ առաջ բայց ինչ sense բայց ինչ sense բայց չգիտեմ ինչի tense բայց մի բարս պատճառ կա աստծո խոսքը խոսում է աստված պահում է աստված բարձրացնում է Աստված օրտնում է, Տերը ողորմած է։ Տերը ժամանակա տալիս։ ասում է ժամանակ տվի ապաշխարելու։ Հայտնության գրքում է գրված։ Եթե չապաշխարեց, հիվ, հիվանդությունն էր գալու, անկողին եմ գցելու։ Եթե չհասկացավ դրանով էլ ապաշխարի, արդեն սկսելու եմ ворթիներին սփանել։ Եվ ամեն եկեղեցիկ իմանա, որ ես եմ Տերը որ քննում եմ բոլորի սրտերը, մտքերը։ Ամեն։ Պատահականություններ չեմ հավատում։ Աստված տեղյակ է ամեն բաներից։ Տերը գի, գիտ, Տերը գիտի ամեն բան։ Ամեն։ Ես այսպես եմ, չգիտեմ։ 20 տարի ես, ես եմ, տեսե 22 տարի։ Դրա համար վստ아ում եմ Տիրոջը։ Ամեն։ Ուղակի ինչքան էլ տերը որ օրտնի քես, բարձրացնի, աշխատի մարդ մնաս։ Մարդ կա, մարդ չի մնում։ Հենց тере բարձրացնում ա մարդ չի մնում։ Այլ կողքիներին էլ բանատեղ չի դնում։ Քիթը բարձրանում ա։ Անտեղից անգնում ա ցած։ Դրա համար ինչքան էլ տերը օրտնի, աղոթենք, որ тере մեզ օգնի, որ մարդ մնանք։ Հոբիպես միայն թե կարողանանք Մեր ճանապարհները ուղիղ պահենք նրա առաջին։ Միայն թե կարողանանք։ Կարող ենք դա հաջողության գախնիկն է։ Բանալինն է ապահովության եւ հաջողության։ Կարթացեք աստուխոսքը սկզբից մինչեւ վերջ աստվածաշունչը կտեսնեք բոլոր հաստատուն հոգեորմները, մինչեւ հավիտենականություն աստուհի հետ աճեցին եւ գնացին հավիտենական կյանք։ Եվ որտնաց եղա։ Ձերք չկոտորվեցի։ Վերջի խոսքն եմ կարդում հոպ 8-րդ գլուխ։ Հետաքրքիրա ձեզ։ Հոպ 8-րդ գլուխ 5-ից 7 խոսքը։ Եթե դու կանուխ դեպի Աստուծուն դառնաս եւ ամենակարողին աղաչես, Եթե դու մաքուր եւ ուղիղ լինես, նա այն ժաման, այն ժամանակ անպաճառ կզարդնի քեզ համար։ եւ ապահովեցնե քո արդարության بناءคารանը։ Ապահովություն։ Երբ եթե դու կանուղ ասուն դառնաս, կանուղ առավոտ շուտ եւ ամենակարողին աղաճես, աղոտ կանես։ Եթե դու Մաքուր եւ ուղիղ լինես, խիղճդ քեզ չհանդիմանի։ Նա այն ժամանակ ամպաճարքը զարդն է քեզ համար։ Քո ընտանիքի համար, քո կյանքի համար, կզարդնի Աստված։ Հիշում եք նավակը, երբ որ աշակերտները նավակի մեջ էին, փոթորիկ էր 기շերը։ Հիսուսը քնած էր նավակում։ Եկան ասացին՝ Տեր, հոգիդ չէ, մեռնում ենք, խեղտվում ենք, արտացրեցին։ Հիսուսը արթնացավ ասեց՝ «Ինչ չի այդքան վախկոտեք» ինչի հավատք ունեք 12 տղա վախեցած խառնվել է իրալ հելավ արտնացավ եւ սաստեց ծովին կամուն ու հանդարտություն եղավ ամեն զարթնեցրին հիսուսին հիմա խոսքն ասում եթե դու մակուր եւ ուղիղ լինես նա այն ժամանակ ամպաճար կզարթնե քեզ համար եթե փոթորիկա կո ընտանիքում կո կյանքում Եվ աստված չի շարժվում, հետևիր անձից սրբութяна, հետևիր անձից սիրուն եւ հավատքին։ Ու Տերը կզարդնի քո կյանքում եւ կապահովվեսնե քո արդարության բնակարանը։ Թե պետք է սկիզբը պստիկ լինի, կո վերջը շատ մեծ կլինի։ Ամեն։ Տերը կօրտնի քեզ, կբարձրացնի ու կաճեցնի։ Փառաբանության խոմբը համեցեք, Տերը ձեզ օրհնի։ Ես հավատում եմ, որ դու ինչ որ բան ստացակ, ժողովուրդ ջան։ Վերնագիրներ. հաջողությամբ եւ ապահովության գաղտնիկը։ Սա ստուգված է, սա այսպես է։ Աբրիอาսո խոսքը։ Մի ըղի, միայն լսո։ Կատարիอาսո խոսքը։ Ասո խոսքը ի՞նչ է ասում։ Ավետարանի մարդկանց։ Գիտես, երբ որ դու ճես ավետարանում, քո մեծ սերս առելա գամար MeV նույնն է արդեն մարգած բրկությունը ավետարանի մարգած Սաղմոս 39-ի 2-ում խոսքը ասում է բերանս փակեցի բարի բանից էլ լուրը մնացի եւ ցավս շատ գրգրվեցավ ինձանում Սաղմոս 39 երկրորդ խոսքիշեք ասում է սաղմոսերքում բերանս փակեցի բարի բանն էլ չխոսեցի Եվ ցավս գրգռվեց ինձանոм։ Երբեմն հիվանդություններ ու ցավեր կա, որ մտնում ա մարկած մեջ, նրա համար որ բերանը փակելա, բարի բաները չի ասում մարկած, ֆրկության ճանապարհը չի տալի մարկած։ Դրա համար ցավերը ու ճարիկները պատել են իրան։ Բերանըդ մի փակի, բարի բաներից խոսի, պատմի, ասա, որ օրնված լինես։ Մարկած պատմի ֆրկության ճանապարհը, ասո մասի տասերա եւ սրբութIAM բարի խղճով եւ ոթ նվաստ կլնես կբարձրանաս ընտանիքդ երեխաներդ տունդ տեղդ կվայելես ո հավիտենական երկենք կգնաս աստված է շատ օրդն եկեք ոդքի կանգնենք հալելույա այս երգը վերցնենք Ոս երկե՝ աղոթեք, ժողովուրդ ջան։ Ոս սուրբ արքայցի մեջ, ուսով հայտարյալցան մեջ, ոս սուրբ արքայունցան մեջ, ոս սուրբ հայցանե, զարենեք։ Ապա